Բարև ձեզ, Արեմիդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Մասամբ կներկայացնենք Արեմիդյան Հայաստանի ազգային խորհրդարանի պատգամավորներու պաշտոնական հռչակագիրը, Արեմիդյան Հայաստանի հայերու իրավունքներուն վերաբերյալ։ Փաստ է, որ այժմ Նախիջևանի մեջ տեղի կունենա այնպիսի աշխուժություն, ընդվորում ռազմական, որ մինչ այդ չգար, Ռուբեն Սաֆրաստյան։ Հայաստանը ագնհայտ և անհավանականի կոդի։ Թրամփ-Պուտին հաջորդ հանդիպումը հնարավոր է որ գայանա Ոշինգտոնի մեջ։ Ամերիկացի ոգևորականին Փանդեն չարցակելը Թուրքիո համար իսկական ամոթ է։ Սուրուչի մեջ ոգեգոչված է ահաբեկչության զոհերու հիշատակը։ Նկատի ունենալով հետևյալ թրույթները, Օսմանյան Լուծինդակ հայերը մշտապես ենթարկված են հալածանքներու, գոտորածներու և բռնի դեղահանություններու, որոնց կակատնագետը 1894-1896-1909 թվականներու չարտեր են ետք, 1915 թվականեն 1923 թվականներու ցեղասպանությունը եղավ, պատճառ հանդիսանալով 2 միլիոն զոհերու։ Հետևաբար Արեմիդյան Հայաստանի հայերու մնացորդը ցեղասպանություն են փրկվելով արմադախիլ եղան իր բաբենական հայրենիքեն և սփռվեցան աշխարհի զանազան կողմերը։ Առաջին աշխարհամարտի ընթացքին 1916 թվականի փետրվար 16-ին ռուսական ուժերը ազատագրեցին Արեմիդյան Հայաստանը և 1917 թվականի դեկտեմբեր 29-ին ռուսյան պաշտոնական հրամանակիրով ընդունեց Արեմիդյան Հայաստանի Թրքահայաստան կամ Դաճկահայաստան կոչված անկախությունը, որով Արեմիդյան Հայաստանի հայրու ինքնորոշման իրավունքները թրվեցան իրենց իսկ բնորոշության ներքո, իսկ 1918 թվականի հունվար 2-ին հայ ազգային խորհուրդը թիմեց Ֆրանսային ճանչնալու Արեմիդյան Հայաստանի անկախությունը։ Սայքս-Պիկոյի համաձայնագիրը Գիլիկյո մեջ ըստորագրված 1916 թվականի մայիսի 9-ին և 16-ին հանձնարարակիրը շնորեց Ֆրանսային, Դիքրանագերդի, Խարպերտի և Ադանայի գավառներու հայրու ինքնավարությունը թևարկելու։ Միևնույն ժամանակ համաձայնության քալով հայ ազգային վատվիրակության ներկայացուցիչներուն հետ, որով որոշվեցավ արևելյան լեգոյոնի ստեղծումը։ Նախիջևանի, Գարսի, Ջավախքի և Արցախի հողերը հոշել է ետք հայկական բզդիկպետությունը ստեղծվեցավ, որ մաս կազմեց խորհրդային միության մինչև 1991 թվական։ 1918 թվականի հոկտեմբեր 30-ին Մուտրոսի զինաթաթարի և 1920 թվականի հունվար 19-ին դեֆակտո և 1920 թվականի մայիս 11-ին դեյուրե ճանաչումներ են հետո, որպես ազատ, ինքնիշխան և անկախ Հայաստանի պետություն հիմնականորեն Արեմիդյան Հայաստանի տարածքին 1920 թվականի օգոստոս 10-ին Սևրի Թաշնակիրը ըստորագրված մեկ կողմե Թաշնակից դերություններուն և մյուս կողմե Թուրքիո միջև բահանչած է փանակցող գոմեր են ընդունիլ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահի իրավարարությունը ենթարկել Գարին, Դրաբիզոն, Վան և Պիտլիս գավառներու մեջ Թուրքիո և Հայաստանի միջև սահմանակիցի որոշման հարցը, ապա վավերացնել զայն ինչպես և մնացած գետերը, զորս ճանապարհ կհարթեին Հայաստանի թեպիձով ելք ունենալուն ու վերոհիշյալ սահմանները հադող թրքական հողամասերու ապարազմականացման համար։ Այսպիսով գոչ կնենք Արեմիդյան Հայաստանի հայերուն, քորձել իրենց սեփական հայ ազգային խորհրդի հովանավորության ներքո, Արեմիդյան Հայաստանի հայերը իրենք են, որ սրբորեն պետք է արժեքավորեն ինքնորոշման իրենց իրավունքը և գազմեն իրավական պետությունը։ Արևելակետ Ռուբեն Սաֆրաստյանը, անդրադառնալով Նախիջևանի ուղությամբ Ադրբեջանի աշխուժության, նշած է, որ այդ կերպով Ադրբեջանի համար հնարավորություն կստեղծվի լրացուցիչ լծակ ստանալու Հայաստանի վրափանակցություններուն ճնշում կորձատրելու համար։ Փաստ է, որ ներկայիս Նախիջևանի մեջ տեղի ունենա այնպիսի աշխուժություն, ըստ որու ռազմական, որ մինչ այդ չգար, Ադրբեջանն ու Թուրքիան ինչ նպատակ ունին զայն աշխուժացնելով։ Գգարձեմ, որ Ադրբեջանի համար հնարավորություն կստեղծվի լրացուցիչ լծակ ստանալու Հայաստանի վրափանակցություններուն ճնշում կորձատրելու համար։ Այս է Ադրբեջանի նպատակը, իսկ Թուրքիո նպատակը հետևյալն է. երբ կծանոթանանք թրկական մամուլին, հոն անոնք կգրեն, որ իրենց համար Նախիջևանը հարավային Կովկասի ռազմական ներկայացվածության ապահովելու համար է, մյուս կողմը անհնարավորություն է Թուրքիո համար մոտեցնելու սահմանները թրքալեզու ժողովրդին հետ, մանրամասնեց Սաֆրաստյանը։ Ստանիսլավ Դարասովն անդրադարձած է ՆԱՏՕ-ի զորավարժություններուն Հայաստանի մասնակցության և վերջին շրջանին Փաշինյանի վարած քաղաքականության, որն ըստ հեղինակի անհասկանալի է Մոսկվայի համար։ Դարասովը նշած է, որ Վրաստանի մեջ օգոստոսի 1-ին 15-ը պիտի գայանան ՆԱՏՕ-ի արժանավոր գործընկեր 2018 փաստմասկ զորավարժությունները, որում պիտի մասնակցին ՆԱՏՕ-ի անդամ շարք մի երկիրներ։ Կնախադեպվի, որ այս տարի պիտի մասնակցին ավելի քան 3000 զինվորականներ և մեծ քանակությամբ զինմեքենա ՆԱՏՕ-ի 30 երկիրներ են և գործընկեր պետություններ են։
քաղաքակեդին համար Թնջուգևոր Բաքուն եւ Երևանը, որոնք կարելի է ասել գտնվին պատերազմական թրության մեջ, մասնակցելով ՆԱՏՕ-ի զորավարժություններուն, դթարնան գործընկեր, պետություններ։ Մույս կողմէ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության եւ Եվրոդանդեսական միության անդամ է, այսինքն՝ ի դարբերություն Ադրբեջանի, Մոսկվայի պաշտոնական տաշնագիցը կմասնակցի զորավարժություններուն, որն ուղղված է Ռուսաստանի դեմ։ Դարօրինակ դիտարկվի նաեւ հայական եւ թերկական զորքերու համատեղ մասնակցությունը ՆԱՏՕ-ի զորավարժություններուն։ Դարասովը հարց կուտա. Միգուցե վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը որոշած են աստիճանաբար երկրի ուղղակիցը դարձնել դեպի արևմուտք, չէ որ Մոսկվան ՆԱՏՕ-ի բոլոր զորավարժությունները, որոնք կգայանան Վրաստանի մեջ, գհամարե որ ուղղված են ասկային անվտանգության թեմ, ուստի Երևանը պետք է հրաժարի միաժամանակ երկու աթոռներուն նստելու փորձերեն։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի ասկային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլդոնին հանձարարված է Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին հրավիրել Ուաշինգտոն, ասոր մասին հայտնած է Սպիտակ տան մամլոխոսնակ Սարա Սանթերսը։ Նախագահ Թրամփը հրահանգած է Ջոն Բոլդոնին աշնան Պուտինին հրավիրել Ուաշինգտոն, ասաց է Սանթերսը։ Նշենք, որ հուլիսի 16-ին Հելսինգի մեջ կայացած է Թրամփ Պուտին հանդիպումը, որուն ընթացքին գոմերը շուրջ երկու ժամ քննարկած են միջազգային եւ երկկողմ հարաբերություններուն առնչվող հարցեր։ Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը մեկնաբանած է Թուրքիա մեջ բանդարկված ամերիկացի քահանա Անդրու Բրանսոնի շուրջը ստեղծված իրավիճակն ու գոչերած է թուրքական իշխանություններուն քայլեր ձեռնարկելու։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը Twitter-ի իր պաշտոնական էջին մեջ Բրանսոնի մասին եղած հրապարակման մեջ նշած է նաև Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահը Բրանսոնին անվանած է «բադանդ», ուշեշտած է, որ Էրդողանը բարդավոր է ինչ-որ փաննելու անորազադ արձակման համար։ Ամերիկացի հարկարժան հոգևորականին փանդեն չարցակելը Թուրքիա համար իսկական ամոթ է, աներկար ժամանակ այնտեղ որպես բադանդ կբահվի։ Էրդողանը պետք է ինչ-որ բան անի այս հրաշալի ամուսին եւ հայր քրիստոնյա հոգևորականի ազատարձակման համար, ընդանիք ներգարիք ունի, քրաձե Թրամփը։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարության վերաբերյալ քրություն տարածած է նաեւ Թուրքիա արտաքին գործերու նախարարությունը։ Հայտարարության մեջ նշված է, որ թատական գործընթացը կհամապատասխանի օրենքի քերակայության։ Գենթանա իրավական գործընթաց Թուրքիան օրենքի երկիր է։ Սուրուչիի մեջ դեղի ունեցած են ահապեկչության զոհերու հիշատակին նվիրված ոգեգոչման արարողություններ։ Միջոցառման ներկաները, ահապեկչության զոհերու մտերիմները, ահապեկչության ժամանակ վիրավորվածները, քաղաքական գուսակցություններու և հասարակական գազմագերբություններու անդամները հարկանկի դուրկմատուցած են զոհերու հիշատակին։ Նշենք, որ Կոբանին օգնություն դրամատրելու նպատակով Իստանբուլեն Սուրուջ մեկնած սոցիալիստերու երիտասարդական ընկերակցության դաշնության շուրջ 150 անդամ է փակացած խումբը Թուրքիա Ուրֆայի շրջանի Սուրուջ Քավարին մեջ 2015 թվականի հուլիսի 20-ին ելույթ ունեցած էր, երբ կորձի թրված էր բայթուցիկը, բայթունը որոդացած էր անմիջապես մարդկանց շարքերուն մեջ։ Գադարվածին հետևանքով զոհված էր 33 մարդ, վիրավորված 102-ն։ Ահապեկչության պատասխանատուն հայտարարված էր Իսլամական պետությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Սայաթ Նովայի «Աշխարհումս իմ ընդունիս» ստեղծագործությունը։ Sayat nova na fluyari ganat nokari namanis sayat nova na fluyari ganat nokari namanis Դեսաուլովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղությամբ։